Երկչյուի Արմին կան Instagram-ի էջում հարց ու պատասխան է կազմակերպել, հետևորդները հետաքրքրվել են, թե երբ է Երկչյուին վերադառնալու Հայաստան։ «Կարոտում եմ հենց Երևանը, իմ Երևանը», ասել է Երկչյուին և հավելել, որ դեռևս Հայաստանում չէ։ Հետաքրքրականն այն է, որ Արմինկային հարց են ուղղել, արդյոք նա արդեն Հայաստանում է, նա պատասխանել է. «Դեռ ոչ, խաբար բզիկ»։ Այստեղից կարելի է հետևություն անել, որ Արմինկա շուտով կլինի Հայաստանում։ Հետաքրքիր է, արդյոք Երկչյուին գալիս է իր քրոջ մայրիկի և որդուհետ, թե միայնակ, հայտնի չէ։ Նշենք, որ տևական ժամանակ է, ինչ Երկչյուին բնակվում է արտերկրում։ Հարցին, ինչպես ազատվել վախերից, նա պատասխանել է, ձեր բոլոր վախերը հանցնեք աստծուն, ազատագրվեք և ապրեք խաղաղ։ Նշենք նաև, որ Արմինկան հարցում էր դրել իր էջում ստորի բաժնում, նշելով, եթե շատ են ցանկացողները, գուցե կազմակերպի բան հանդիպում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի, գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։